Ֆրանսիայը սրբ քիշիսել իհտիրասլար մենք հետ ենք անցել Փարիզում մեր դեսպանին խորհրդատվությունների նպատակով Սա Ֆրանսիայի ազգային ժողովի որոշմանը Թուրքիայի առաջին արձագանքն էր Լուրը հրապարակվեց խորհրդարանի որոշումից անմիջապես հետո ապա հաջորդեցին ամենածայրահեղ հայտարարությունները Վարչապետ Էրդողանը Ֆրանսիային նորից մեղադրել է 1945 թվականին ալժերցիների սպանության համար դավորակելով որպես ցեղասպանություն Նախագահ Աբդուլլա Գյուլովը դեռևս նեղացած է Սարկոզիից, որ օրինագծի քննարկումից առաջ այդպես էլ չպատասխանեց իր հեռախոսազանգերին, կրկնում է պատմաբանների հանձնաժողովի գաղափարը։ Անկան պատերազմի ժամանակ են նախագահները զրուցում միմյանց հետ։ Նմանատիպ փոփոխություններ պետք է կատարեն պատմաբանները։ Հույսով եմ, որ այսուհետ այդ գործընթացը չի ստանա իր շարունակությունը։ Ֆրանսիան պետք է դուրս գա Կովկասում միջնորդությամբ հանդես եկող Մինսկի խմբի կազմից։ Եթե Ֆրանսիայի նախագահն այս մասին չի հիշում, կարող է հարցնել իր հորը, Պոլ Սարկոզին, ով 1940 թվականին Ալժիրում ֆրանսիական լեգիոնի զինվոր է եղել։ Նա ֆրանսիացիների գործած սպանդի մասին որդուն շատ բան կունենա պատմելու։ Արտգործնախարար Դավութողլուն էլ հետ չմնաց, հանդես գալով առավել ծայրահեղ հայտարարությամբ։ Ֆրանսիայի իշխանություններին համեմատեց բռնապետերի, իսկ ավելի կոնկրետ մերձավոր արևելքի ներկայիս ղեկավարների հետ։ Կոչ արեց ֆրանսիացիներին պայքարել իրենց արժեքների համար, հետո էլ առաջարկեց. Եթե եվրոպացիները չեն կարողանում, ապա մենք կանենք դա։ Սրանից առաջ էլ հայտարարել էին Ֆրանսիայի հետ քաղաքական, տնտեսական և ռազմական համագործակցության առնչվող բոլոր հանդիպումները չեղյալ համարելու մասին։ Ֆրանսիական կողմի արձագանքները չուշացան։ Նախագահ Նիկոլա Սարկոզին հարգանք է պահանջել Թուրքիայից։ Թուրքիան պետք է հարգի այլոց համոզմունքները, անկամ եթե համաձայն չէ դրանց հետ։ Ես հարգում եմ մեր թուրք գործընկերների տեսակետները։ Թուրքիան մեծ երկիր է, սակայն պետք է հարգի մեր հայացքները։ Ափսոսում եմ Փարիզում եւ Անկարայում դեսպաններին հետ կանչելու եւ հետ ուղարկելու Թուրքիայի որոշման առնչությամբ։ Ես եւս մեկ անգամ կոչ եմ անում Թուրքիային խոհեմություն եւ հանդարտություն ցուցաբերել։ Իսկ Հոյդա բյուրոյի հայդատի եւ քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու Կիրոմանոյանը կարծում է, որ հայոց ցեղասպանության հերքումը քրեականացնող օրինագիծը երբևէ սենատ առանց դժվարության կարող է հաստատվել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ սենատում մեծամասնություն են կազմում սոցիալիստները։ Նիկոլա Սարկոզիի այս օրինագիծը հաստատելու խոստում տալուց առաջ սոցիալիստական կուսակցությունից նախագահի թեկնածու Ֆրանսուա Հոլանդն էր խոստացել։ Ըստ Կիրոմանոյանի, օրինագծի ընդունումը պայմանավորված է Ֆրանսիայում նախանշված նախագահական ընտրություններով, ապա Ֆրանսիա-Հայաստան, Ֆրանսիա-Թուրքիա հարաբերություններով, նաև 2008 թվականի նոյեմբերին Եվրամիության ընդունած շրջանային որոշմամբ, որի նպատակը այլատերտության և ռասիզմի դեմ պայքարն է և կոչ է անում իր անդամ պետություններին նմանատիպ որոշում ներկայացնել նաև իրենց երկրներում։ Նրա խոսքով օրինագծի ընդունումը կարող է նախադեպ հանդիսանալ հայոց ցեղասպանությունը ճանաչած մյուս երկրների համար։ Դրա համար է կարծում եմ Թուրքիայի հագաստեցության այսքան ուժեղ լինել։ Կարծում եմ, մինչև Սենատում հարցը կվերգվի, կմնա այս լարվածությունը, Սենատում կվերգելուց հետո էլ մի քիչ կարող է ավելի դենս սրվի, բայց վերջը կմոռանան, ինչպես որ եղել է անցյալ։ Ֆրանսիայի ազգային ժողովի որոշումը ողջունելով Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբամային կոչով դիմել է Հոյդա Ամերիկայի հայդատի հանձնախումբը։ Ֆրանսիայի դիրքորոշումն ընդգծում է, որ Միացյալ Նահանգների նախագահն ու կոնգրեսը նույնպես պետք է հրաժարվեն ցեղասպանության դատապարտումն ու հիշատակումը լրացնելու Թուրքիայի քաղաքականությունից։ Ընդգծելով առիթը կոչ են կանում Միացյալ Նահանգների նախագահ Օբամային ճանաչել հայոց ցեղասպանությունը, իսկ կոնգրեսին կոչ են կանում, որպեսի լիագումար նիստի ներկայացնի հայոց ցեղասպանության 304 բանաձևը։ Իսկ ամերիկյան վարչակազմը անդրադառնալով օրինագծի ընդունմանը, ինչպես միշտ հանդես է եկել չեզոք, երբեմն նույնիսկ ոչինչ չասող հայտարարությամբ։ Այս հարցի առնչությամբ մենք մեր տեսակետը նախկինում հայտնել ենք եւ այն չի փոխվել։ Մենք շարունակում ենք սատարել Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Իր պարտքը կատարելով օրինագծի ընդունման անդրադարձել է նաեւ ԵԱՀԿ-ը։ Կազմակերպության մամուլի ազատության հարցերով ներկայացուցիչ Դունյա Միատովիչն անհանգստացած է Ֆրանսիայի ազգային ժողովի որոշմամբ, քանի որ ըստ նրա դա չի նպաստում ԵԱՀԿ-ի անդամ պետությունների, մարդկանց եւ համայնքների միջև փոխըմբռնմանը։ Կայանե Ավետիսյան, Հովհաննես Քյոսեյան, Երկիրն այսօր։